Ողջույն, սիրելիներ, ձեզ հետ կկասեմ Սոնանը Faberlic Online Projectives։ Հիմա ես ձեզ ուզում եմ ցույց տամ, թե դուք ինչպես կարող եք կարգավորել ձեր Facebook-յան էջերը, որպեսզի ավելի լավ recruiting ստացվի։ Դրա համար դիցուք նայեք իմ գլխավոր նկարը, դա իմ նկարն է, եթե դուք ինչ-որ խնդիրներ ունեք, դուք կարող եք ուղղակի գոնե ձեր հայտարարության նկարը դնել։ Տեսեք, նկարի մեջ պարզ երևում է դեմքը, ժպիտը, աչքերը, հա, որպեսի վստահություն ներշնչի։ Իսկ գետնանկարը դա մեր թիմային նկարն է։ Եթե դուք չունեք մեր թիմային նկարներից, դուք կարող եք մեր թիմի աղջիկներից ուղղակի այդ նկարները քաշել եւ տեղադրել ձեր գետնանկարը, կամ ասենք մի ավելի մեր թեմային վերաբերվող, մեր թիմին վերաբերվող ինչ-որ մի նկար, եթե շուտով էլի նկարներ կլնեն, կարող եք հենց մեր Ասլյան Սուսաննայի էջից, հա, մեր տնօրենի խմբակային նկարներ հանել, եւ այստեղ տեսեք, ինձ մոտ ես գրում եմ ռաբոտը, այդ ռաբոտը Նեպանայմո։ Տեսեք, ես չունեմ ոչինչ թաքցնելու, դրա համար իմ նկարն է, իմ կենսագրությունն է, ես այստեղ ունեմ նաեւ post, այստեղ գրված է ես որտեղ եմ աշխատել, որտեղ եմ սովորել, իմ հեռախոսահամարն է գրված, որովհետև ես չեմ ուզում ոչինչ թաքցնել, որ մարդիկ մտածեն դա իրական է։ Իսկ հիմա ձեզ կուզենայի ցույց տալ, թե ինչպես կարող եք դուք անել story, իստորիա դնել, ասենք ձեր գալերեայից մի ինչ-որ մի նկար բերենք, դնենք իստորիա, ինչպես հենց Facebook-ի էջերից նեք իստորիաներ։ Ահա, օրինակի համար այս նկարը մենք կարող ենք ուղարկել իստորիա։ Ահա, կարող ենք իրան այստեղ վերևը վերնագիր դնել, նայեք, այստեղ ԱԱ տառեր կան, տեքստ է գրված, եւ կարող ենք դնել հետաքրքիր է, աշխատեք, որ ձեր ստորիները լինեն հարցականի նշանով։ Դուք հարց ուղարկեք, հա, դնեք։ Ահա, տեսեք, երբ որ տալիս եք, ինքը բերում է այստեղ, ես կդնեմ այստեղ եւ կփոխեմ իր գույնը։ Տեսեք, այս երբ որ սեղմում ենք նորից իր վրա, բերում է այստեղ գույների նշան։ Սեղմում ենք, ես կանեմ այ ինչ հետաքրքրում է այս գույնը։ Տեսնենք գեղեցիկ եղավ։ Ահա։ Այստեղից կարող ենք նայեք այս վերևը սմայլիկի։ Կարող ենք տեղադրել ժամը։ Ահա, իր տեղը լավ է, այս ժամը տեղափոխվում է, որտեղ ուզենք, եկեք այստեղ դնենք, որ մեզ չխանգարի։ Այստեղից նորից այս սմայլիկներից կարող ենք ընտրել երաշտություն, դիցուք ասենք աշխատանքային ոճի մեջ լինի, կամ լուչե դրուզյա, ասենք, որտև սա նաև ընկերների բիզնես է։ Տեսնե, այս այս երաշտություն Lean on me when you're not strong. Տարերը դիմա, ես ու այնպես կանեմ, որ այդ տարերը չխանգարի են ուստի, հիմա տարսենք պատովը այստեղ, ահա, տեսեք, ինք ես ենց մեջ տեղովը ինձ չխանգարում, եվ տարսենք այստեղ պատիվից է իստորիում։ Գնաց իմ իստորիա, այսա մի որոշ ժամանակ հետո ինքը կտպվի, եւ կխնդրեմ անպայման ձեր էջերում դուք ունենաք ուրախ նկարներ, հա, հետաքրքիր, ասենք, ինֆորմացիաներ։ Այստեղ հիմա ծանոթների նկարներն են, բարեկամների, ընկերների, անպայման ընկերներին
Կոնե մի անգամ լայքեք։ Լավ կլինի, օրինակ եկեք մի հատ էլ YouTube-ից մի փոքրիկ մոտիվացիոն եկեք գրենք մոտիվացիա կամ ցանցային տեսնենք ինչ նյութ կբերի այդ տեսեք սա շատ լավ վիդեո է խորդ կտամ դու օգնել ես բավարարչապով չես քնում ահա այստեղ տալիս ենք բաժինը ժամանակ չունես դու ծնվել ես ոչ ճիշտ վայրում եւ ոչ ճիշտ ընտանիքում ի՞նչն է քեզ խանգարում փոխել կյանքը դու չունես կապեր ինչպես ես տեսեք ինքը բերեց եւ ես հիմա այստեղ վերևը նապշեցի շտոնի բուտ կդնեմ մի փոքրիկ post կգրեմ փոխիր կյանքդ այն քեզ տրվում է մեկ որոշում կայացրու սկսիր հենց հիմա այսքանը հենց հիմա եւ տանք ապուբլիկաված ու այդ վիդեոն էլ կգնա մեր էջում որպես նոր մոտիվացիոն վիդեո եւ մենք կտեսնենք Ահա, հիմա նայենք Facebook-յան էջը, որպեսզի հետաքրքիր դարձնենք, այստեղ ինձ մոտ ուղղակի Facebook-ը եւ երբ որ ես լայքեմ, այդ դեպքում կտեսնեն նաեւ իմ ընկերները, Facebook-ը այստեղ ինձ հիշողություններ ա բերե, իրանք էլ այնպես վատը չեն, մոտիվացիոն վիդեոները։ Տեսեք, այստեղ ցանցայինի մասին ասում։ Սա մեր թիմի հաջողություններն են։ Որպես image-ը նայողը, տեսեք, post եմ արել։ Կարող եք YouTube-ից, Google-ից, լավ, տեսեք ինչ ավեսա, բալիկների edge-երը շատ-շատ են նայում։ Տեսեք, սա նույնպես ցանցայինի մասին է։ Էլի կարճ վիդեոներ են իրանք։ Մի 3-ից 4 րոպե են տևում, մաքսիմում 5 րոպե։ Նայեք իրատևողությունը։ Այսօրվա իմ ելույթը շատ հակերջ է լինելու։ Ահա, 7 րոպե։ Եվ ես հարց էի տալիս ինքս։ Որովհետև շատ երկար վիդեոները իրանք չեն նայվի։ Այսքանը։